Որ Հայաստանը այլևս սեղանի վրա դրված չի, Հայաստանը սեղանի շուրջ է եւ Հայաստանին հարգում են։ Եւ Հայաստանը առաջ է մղում սեփական պետական շահը։ Եւ այդ ճանապարհին իհարկե մենք լսում ենք ընդդիմության հոգեվարքի ձայները եւ բնականաբար այս իրենց դատարկ աթոռները լավագույնս ապացուցում են ուրեմն իրենց քաղաքական գոյության, իսկ ավելի ճիշտ գոյության բացակայությունը։ Շնորհակալություն, սիրելի գործընկերներ։ Շնորհակալություն նաև ձեզ, պարոն Կոնջորյան, նաև շնորհակալություն նախաձեռնողականության համար եւ այս նախագիծը նախաձեռնելու համար անձամբ ձեզ։ Հարգելի գործընկերներ, այժմ քվեարկության է դրվում Ազգային ժողովի Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ներկայացրած Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության հաստատման վերաբերյալ Ազգային ժողովի հայտարարության նախագիծը ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 64, դեմ 0, ձեռնպահ 2, որոշումն ընդունվել է։ Շնորհակալություն եւ բոլորիդ լավ օր եմ մաղթում, սիրելի հայրենակիցներ եւ հարգելի գործընկերներ։